Դատական փորձագետ Արտակ Գալստյանը Facebook-ում գրել է. 1998-ից 2008 թվականներին Ռոբերտ Քոչարյանի արյունոտ տասնամյակի 39 զոհերը ամբողջությամբ։ Այսպես էր նա իրականացնում իր սահմանադրական լիազորությունները, և սրա համար ինքը ունի անձեռն մխելիություն։ Հենրիկ Խաչատրյան Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ, սպանվել է հրազենից իր աշխատասենյակում 1998 թվականի օգոստոսի 6-ին։ Պաշտոնական վարկածով նրան սպանել է Հայաստանի Հանրապետության տրանսպորտի նախկին դատախազ Արամ Կարապետյանը և ինքնասպան եղել։ Արամ Կարապետյան Հայաստանի Հանրապետության տրանսպորտի նախկին դատախազ, բացահայտման համաձայն Արամ Կարապետյանը անձնական հրաձիգով սպանել է գլխավոր դատախազ Հենրիկ Խաչատրյանին և ինքնասպան եղել։ Վահրամ Խորխորունի Հայաստանի Հանրապետության պաշտպանության փոխնախարար, գնդապետ, սպանվել է 1998 թվականի դեկտեմբերի 10-ին իր բնակարանի շքամուտքում հրազենից, սպանությունը բացահայտված չէ։ Արծրուն Մարգարյան Հայաստանի Հանրապետության ներքին գործերի և արտաքին գործերի փոխնախարար, գեներալ-մայոր, սպանվել է 1999 թվականի փետրվարի 9-ին, պաշտոնական վարկածով 2 կրակոցով ինքնասպանություն է գործել, մի անգամ կրակելով գլխին, մի անգամ սրտի շրջանում։ Վազգեն Սարգսյան Հայաստանի Հանրապետության վարչապետ, սպանվել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ին Ազգային ժողովի դահլիճում Նայիրի Հունանյանի հանցախմբի կողմից։ Հոկտեմբերի 27-ի ահաբեկչությունը կազմակերպիչների մասով բացահայտված չէ։ Կարեն Դեմիրճյան Ազգային ժողովի նախագահ, Հայաստանի ժողովրդական կուսակցության նախագահ, սպանվել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ին Նայիրի Հունանյանի հանցախմբի կողմից։ Յուրի Բախշյան Ազգային ժողովի փոխնախագահ, սպանվել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ին Նայիրի Հունանյանի հանցախմբի կողմից։ Ռուբեն Միրոյան Ազգային ժողովի փոխնախագահ, սպանվել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ին Նայիրի Հունանյանի հանցախմբի կողմից։ Լեոնարդ Պետրոսյան Հայաստանի Հանրապետության օպերատիվ հարցերով նախարար, սպանվել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ին Հունանյանի խմբի կողմից։ Արմենակ Արմենակյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, սպանվել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ին, սպանությունը բացահայտված չէ։ Հենրիկ Աբրահամյան Ազգային ժողովի պատգամավոր, սպանվել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ին Նայիրի Հունանյանի հանցախմբի կողմից։ Միքայել Քոթանյան Ազգային ժողովի պատգամավոր, ակադեմիկոս, սպանվել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ին Հունանյանի խմբի կողմից։ Ազգային ժողովի նախագահ Արմեն Խաչատրյանի թիկնապահ Արբակ Բաբասյանը 2000 թվականի ապրիլի 4-ին գիշերվա 2:40-ի սահմաններում Բաղրամյան և Կիևյան փողոցների խաչմերուկում ատրճանակով սպանեց մի 30-ից 35 տարեկան քաղաքացու։ Գագիկ Պողոսյան Հայաստանի Հանրապետության վարչապետի խորհրդական, վարչապետի վերահսկողական ծառայության պետ, սպանվել է 2001 թվականի սեպտեմբերի 11-ին իր բնակարանի դռանը հարմարեցված նռնակի պայթյունի արդյունքում, սպանությունը բացահայտված չէ։ Պողոս Պողոսյան Վրաստանի քաղաքացի, սպանվել է 2001 թվականի սեպտեմբերի 25-ին Առագաս սրճարանում Քոչարյանի թիկնապահների կողմից ծեծվելու արդյունքում նախագահին պրիվետ ռոբ արտահայտությամբ ողջունելու համար։ Սպանությունից մի քանի օր հետո Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց, որ եթե Պողոս Պողոսյանը ողջ լիներ, ինքը դեռ ասելու բան կունենար։ Թիկնապահներից մեկը
Ա. Հարությունյանը կուկու մականվամբ դատապարտվել է 2 տարվա պայմանական ազատազրկման։ Տիգրան Նաղդալյան, լրագրող, հանրային հեռուստառադիո խորհրդի նախագահ, սպանվել է 2002 թվականի դեկտեմբերի 28-ին ծնողների տան շքամուտքում Հրազենից։ Աշոտ Մխիթարյան, Հայաստանի Հանրապետության էլեկտրական ցանցերի ԱՐԶՆ-ի մասնաճյուղի տնօրեն, 2005 թվականի սեպտեմբերի 24-ին Նոր Հաճնի քաղաքապետ և հոկտեմբերի 9-ին կայանալիք քաղաքապետի ընտրություններում թեկնածու Արմեն Քեշիշյանը 2 ոստիկանների ներկայությամբ 6 կրակոց է արձակել և սպանել նրան։ Քեշիշյանը դատապարտվեց ընդամենը 3,5 տարվա ազատազրկման և պայմանական ազատ արձակվեց։ Տիգրան Պետրոսյան, Արարատի մարզի Դալար գյուղի գյուղապետ, սպանվել է 2006 թվականի օգոստոսի 30-ին նախկին գյուղապետ Գեղամ Բաբայանի կողմից որսորդական հրացանով։ Ռոլանդ Մկրտչյան, Արմավիրի մարզի Նալբանդյան գյուղի գյուղապետ, 2006 թվականի դեկտեմբերի 20-ի գիշերը անհայտ անձանց կողմից իր տանից դուրս է կանչվել և սպանվել։ Շահեն Հովասափյան, Հայաստանի Հանրապետության հարկային պետական ծառայության օպերատիվ հետախուզության վարչության պետ, սպանվել է 2006 թվականի սեպտեմբերի 6-ի առավոտյան ծառայողական ավտոմեքենայով աշխատանքի ուղևորվելիս։ Անհայտ հանցագործը գործի էր դրել նրա նստատեղի տակ դրված ռումբը։ Ալբերտ Ղազարյան, Լոռու մարզի դատախազ, 2007 թվականի օգոստոսի 25-ի գիշերը աշխատանքից տուն վերադառնալիս իր տան մոտ սպանվեց անհայտ անձի կողմից։ Սայադ Դավթյան, Հայաստանի որսորդների միության նախագահ, ԲՀԿ Քանաքեռ-Զեյթուն համայնքի Քանաքեռի տարածքի համակարգող, սպանվել է 2007 թվականի նոյեմբերի 8-ին ժամը 18:00-ի սահմաններում Արաբկիրի շուկայի մոտակայքում հրազենային կրակոցից անհայտ անձանց կողմից։ Գոր Քլոյան, 2008 թվականի մարտի 1-ին սպանվել է բեկորային վնասվածքներից, նրա մարմնից հանել են մետաղի կտորներ։ Պաշտոնական վարկածի համաձայն մահվան պատճառը չերյոմուխա պայթուցիկի հասցված վնասվածքներն են։ Դավիթ Պետրոսյան, 2008 թվականի մարտի 1-ին սպանվել է կրծքավանդակի թիկունքից հասցված հրազենային վնասվածքից։ Տիգրան Աբգարյան, 2008 թվականի մարտի 1-ին ծառայել է ոստիկանական հատուկ զորքերում, վիրավորվել է 2008 թվականի մարտի 1-ին, 41 օր կոմայի մեջ է եղել և մահացել է ապրիլի 10-ին։ Տիգրան Խաչատրյան, 2008 թվականի մարտի 1-ին սպանվել է գանգուղեղային բաց կույր վնասվածքից, գանգի խոռոչից հանվել է օտար մարմին, մետաղի կտոր, մահվան պատճառ է դարձել չերյոմուխա տեսակի հատուկ միջոցը։ Արմեն Ֆարմանյան, 2008 թվականի մարտի 1-ին սպանվել է գանգուղեղային բաց կույր վնասվածքից, գանգից հանվել է օտար մարմին, պաշտոնական վարկածով մահվան պատճառն է չերյոմուխա տեսակի պայթուցիկը։ Հովհաննես Հովհաննիսյան, 2008 թվականի մարտի 1-ին սպանվել է հրազենային վնասվածքից, Մաշտոցի Պողոտայի և Գրիգոր Լուսավորիչ փողոցի խաչմերուկի կամրջի վերին մասում։ Համլետ Թադևոսյան, ոստիկանության զորքերի կապիտան, սպանվել է 2008 թվականի մարտի 1-ին, հրազենային բազմաբեկորային վնասվածքների, նռնակի պայթյունի հետևանքով վիրավորվել է։ Դեպքը տեղի է ունեցել մարտի 1-ի երեկոյան 21:18-ին, կլինիկական մահ է տարել մարտի 2-ին 3:30-ին, հետմահու ստացել է մայորի կոչում։ Գրիգոր Գևորգյան, 2008 թվականի մարտի 1-ին սպանվել է ժամը 21:30-ին Լեո Պարոնյան խաչմերուկի վրա դիպուկահարի կրակոցից։ Սամվել Հարությունյան, 2008 թվականի մարտի 1-ին սպանվել է Մաշտոցի գետնանցումի վրա
AKS տեսակի ավտոմատի կրակոցից։ Զաքար Հովանիսյան 2008 թվականի մարտի 2-ին սպանվել է ժամը 1:30-ին Մաշտոցի շուկայի դիմաց Մակարով տեսակի ատրճանակի կրակոցից։ 1998-ից 2008 թվականների քրեական և կիսաքրեական աղմկահարույց սպանություններ։ Վանուշ Թորոսյան Դվին հյուրանոցի տնօրեն, սպանվել է 2003 թվականի օգոստոսի 31-ին Մոսկվայում հրազենային կրակոցից։ Նրա հետ միասին սպանվել էին նաև Ազատամարտի վետերանների միության նախկին համանախագահ, ոստիկանության պաշտոնաթող գնդապետ Դիոնիս Մարգարյանը և Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախկին աշխատակից, Մոսկվայի ներքին գործերի քաղաքային վարչության աշխատակից Վալերի Ավանեսյանը։ Մհեր Տեր Հովանիսյան սպանվել է 2005 թվականի փետրվարի 4-ին Տեցի կռուգի փոխհրաձգության ժամանակ։ Ռաֆայել Շահմուրադյան Հայաստանում ավտոգազի ներկայացուցիչ, Armenia Lada ընկերության ղեկավար, սպանվել է 2005 թվականի փետրվարի 6-ին Ռուսաստանի Դաշնության Սամարայի մարզում Տոլյատի քաղաքի ճանապարհին։ Դրանից մեկ տարի առաջ, մայիսի 24-ին Շահմուրադյանի դեմ մահափորձ էր տեղի ունեցել Երևանի Բաղրամյան պողոտայում մետրոյի Բարեկամություն կայարանի մերձակայքում։ Անհայտ անձը Նիվա Մակնիշի ավտոմեքենայից կրակոցներ էր արձակել նրա ուղղությամբ, ինչից հետո Շահմուրադյանը հրաշքով կենդանի էր մնացել։ Փամփուշտը, անցնելով մարմնի լայնքով, ոչ մի օրգան չէր վնասել։ Այն ժամանակ Շահմուրադյանը հայտարարել էր, որ իր դեմ տեղի ունեցած մահափորձի մեջ կասկածում է Հայաստանի Հանրապետության կապի և տրանսպորտի նախարար Անդրանիկ Մանուկյանին։ Լևոն Գուլյան Պանդոկ ռեստորանի նախկին սեփականատեր 2007 թվականի մայիսի 9-ի լույս 10-ի գիշերը ժամը 3:00-ին բերման է ենթարկվել Շենգավիթի ոստիկանություն 2006-ից 2007 թվականների ընթացքում սպանված ազգակցական կապեր ունեցող Աշոտ Ստեփան, հետագայում նաև Արտավազդ Վարդանյանների սպանությունների հանգամանքների հետ կապված։ Գուլյանին 2 օր պահել են ոստիկանության բաժանմունքում, ինչը ավարտվել է նրանով, որ Գուլյանը կասկածելի հանգամանքներում ոստիկանության պատուհանից վայր ընկավ և մահացավ։ Պաշտոնական վարկածի համաձայն, իբր նա ցանկացել է փախուստի դիմել և երկրորդ հարկից վայր է ընկել ու մահացել։ Սեդրակ Զատիկյան Երևանի Մալաթիա Սեբաստիա համայնքի նախկին ղեկավար Վահան Զատիկյանի որդին, սպանվել է 2006 թվականի հունիսի 22-ին, օրը ցերեկով տասնյակ մարդկանց աչքի առաջ, Սեբաստիա Տիչինա փողոցների խաչմերուկում։ Մարդասպանի արձակած գնդակներից զոհվեց նաև անցորդ 1969 թվականից ծնված Կարինե Սարգսյանը։ Ալեքսանդր Գիվոև սպանվել է 2006 թվականի օգոստոսի 8-ին Աշտարակ Գյումրի մայրուղու վրա գնումներ կատարելիս։ Մարդասպանների արձակած գնդակներից զոհվել էր նաև վաճառողուհի Գյուլնարա Կարապետյանը։ Դենիս Երմոլով Հայաստանում տեղակայված Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի սպա 2007 թվականի օգոստոսի 6-ի գիշերը Կոտայքի մարզի Առինջ գյուղում Multigroup կոնցեռնի պահակային ծառայության աշխատակիցներ Գ. Բալյանը և Ա. Անդրեասյանը սկզբում ծեծել, իսկ այնուհետև հրազենից կրակել և սպանել են նրան։ Նյութի աղբյուր Մամուլ AM